Աջարիս սարքիվո սամարդոլոս տանամշումլվմը մցիրի սացխորաբելի տիպիս բաշտա սախլի սախսազրդել է մոյնախուլես դա մատտկբիլ է ուլի սատամաշովի դես խվադասխո սակվեմի պրոդուկտի գադասես, ամդրոյստվի սախշի սուլ էկուսի ախսազրդելի է. Ավոլ ձլի ուրատ խտեմ, այս արքիվի արիմ, ծիրը սաոջախոտիպի սախլիս մեգոբարի օրգանիսացիա, թե ավոլ ձլի ուրատ հիսինի կամուխատավեն այս է մատք էթլնեպաս, ոտի անբավշեպտան, առամարդ ոսաչուկ հարի է մատույս պտավարի արի ուր� Չվենդա չվենց կետա ռաչէ գույզրլի է սարքիվո սամարդվելով, խելսուց խովտ բաղշոտ մեգովրով, դուրդի երտով բագուակս, հաչու կրեպս ու չուքնիտ, ասև է բատեր պատարը շեպով բած գամոնքնիս, դա ծլիս գանմալով բաշից,